Բարև Շուշյան, սա քեզ։ Արամ, ավել ճիշտ, Բենո, ի՞նչ ես անում ստեղ։ Շուշ, երբ ես քեզ հանդիպեցի մեր սիրո պատմության առաջին սերիայի 17-րդ րոպեին, ես հասկացա, որ իմ Մի կյանքում երկարացրու, էս քո համար սերիալ չի։ Լսի, դու զգում ես մեզ քանի հոգի ան նայում, հո դու խայտառակ չես։ Շուշ, գիտեմ, մեր սիրո դիտողականությունը շատ բարձր է։ Ռեյտինգները պարզապես ցնցող են համեմատած մյուս սերիալների հետ։ Դու մնացել ես սերիալի տակ։ Բենո, հա, սերիալում ես քեզ շատ եմ սիրում, շատ, բայց իրական կյանքում մենք իրար չենք համապատասխանում։ Շուշ, բայց ես քեզ այսպիսին էլ եմ սիրում, աթոռին կանգնած։ Պատրաստ եմ ամբողջ կյանքում լինել քեզ հետ։ Ոնց եմ սպասում 117-րդ սերիային, երբ մենք ամուսնանանք։ Այ դա չի լինի, Բենո ջան, որովհետև 100-ից 128-րդ սերիա ես պետք է սովորեմ, որից հետո պետք է ավարտեմ։ Դե կարծում եմ դրանից հետո պետք է նաև աշխատել։ Դե այդ արդեն մոտավորապես մի 50 սերիա գնաց։ Դրանից հետո կարծում եմ դե սերիալը ոնց էլ չլինի, ավտովթար կլինի։ Ավտովթարից հետո դե բնականաբար կհայտնվեմ հիվանդանոցում, մի 10 սերիա այդտեղ կգնա, հա, հետո դե կարող է մարդս մեկ էլ գցվեմ։ Դրա համար այդ ամեն ինչը կվերջանա, հետո նոր կարծում եմ կարելի է մտածել ամուսնության մասին։ Իսկ սերիալում մտածելը նշանակում է եւս 100 սերիա։ Շուշ, իսկ երբ կարող ենք հանդիպել։ Գովազդից հետո։